Ահա եւ Հայաստանը, սա Հռոմի քարտեզներն են, այստեղ պատի վրա եւ ահա եւ Կոլոսեումը։ Պատմությունը 2000 տարի առաջ եւ դրանից հետո եւ քարտեզների մեջ երբ դուք նայեք, Հայաստանը նշված է, որովհետեւ շատ կարեւոր մաս է կազմել աշխարհի այդ ժամանակ։ Ահա եւ Արմենիա, ներքևում Ասիրիա, Մեզոպոտամիա, Կասպից ծովը, Սև ծովը եւ այդ արանքում Հայաստան։